Ողջույն, պարոն Փաշինյան։ Ես գիտեմ, որ դուք լինելու եք Կովկասի առաջնորդներից մեկը, ես դրանում համոզված եմ, Ջո Բայդեն։ Հարգելի բարեկամներ, այս խոսքերը Բայդենը ասել է շատ նեղ շրջանակներում, ասել է, որ Նիկոլի Կողքին է։ Իսկ հիմա ձեզ ներկայացնում ենք ուշագրավ վերլուծություն, ողջ ազգը հիմա սա է դիտում։ Մակրոնը Բայդենի հետ համաձայնել են, որ և ցեղասպանության հարցը, և Ղարաբաղի ու Հայաստանի ապագան նոր լույսով կներկայացնեն։ Մեր զրուցակիցն է ֆրանսիահայ բժիշկ Լեոնի փոխքաղաքապետ Ժորժ Քեփենկյանը։ Բայդենի կողմից հայոց ցեղասպանության ճանաչումից հետո խոսվում է այն մասին, որ հաջորդ քայլը պետք է անի Ֆրանսիան, որը պետք է ճանաչի Արցախի անկախությունը։ Ապրիլի 24-ին իսկապես եղավ մեծ քայլ, երբ Ամերիկան Բայդենի ձայնով ցույց տվեց ոչ միայն հայ ժողովրդին, այլ նաև համաշխարհային առումով իր մոտեցումը, որովհետև սրանով նա Էրդողանի պատասխանը տվեց, Պուտինի պատասխանը տվեց մինչև Սի Ցինպին։ Այսինքն, ինքը ուզեց ցույց տալ, որ նոր Ամերիկայի ասպարեզ գալիս, ինչպես իրենից առաջ Վիլսոնը քայլեր էր արել։ Մենք գիտենք, որ ԵԱՀԿ Մինսկի խմբում կան Ամերիկան, Ֆրանսիան ու Ռուսաստանը, և հիմա ստացվում է, որ երեք էլ ճանաչել են հայոց ցեղասպանությունը։ Հետևաբար, աստղերը մի քիչ պետք է փայլեն մեզ համար։ Այսինքն, այս կարևոր քայլը պետք է շարունակություն ունենա և հասնի մինչև Արցախի Հանրապետության ճանաչում։ Այս գործը պետք է բաց մնա, որովհետև Ֆրանսիան էլ է մտնում ընտրության շրջան։ Գիտեք, որ Մակրոնը իր վարկանիշով մի քիչ հետ է, սպասենք, տեսնենք ինչ կլինի։ Պուտինն ու Մակրոնը հայտարարում են Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորմանը ուղղված նոր նախաձեռնության մասին, որ կոնկրետ նախաձեռնություններով հանդես գալու ԵԱՀԿ Մինսկի խմբի շրջանակներում։ Դուք ինչպես է գնահատում նման պայմանավորվածությունը հերախոսազրույցի ընթացքում։ Գոնե այսօր Մակրոնը մենակ չէ, իրենք Բայդենի հետ համաձայնել են, որ և ցեղասպանության հարցը, և Ղարաբաղի ու Հայաստանի ապագան նոր լույսով կներկայացնեն, այդ առումով կարևոր ժամանակներ են։ Հիմա մնում է դա դարձնել ֆրանսիական պետության որոշում։ Գիտեք, որ Ֆրանսիայի սենատի նախագահի գլխավորած պատվիրակությունը այս օրերին այցելել էր Հայաստան։ Նկատենք, որ խոսելը մի բան է, անելը այլ բան, այսինքն աշխատանքները պետք է շարունակվեն։ Հայաստանը այս առումով մեզ շատ չի օգնում, որովհետև կառավարությունը մի քիչ տկարացած է, ընտրություններ պետք է լինեն։ Կարծում եմ, որ գոնե մինչև ամառ դժվար է առաջ շարժվելը, բայց պետք է պատրաստվենք։ Նոր էջ է բացվում մեզ համար, թե Հայաստանի համար, թե Սփյուռքի։ Հայաստանում ստեղծված իրավիճակը խանգարում է այդ գործընթացներին։ Այո, խանգարում է, որովհետև իմ կարծիքով զորավոր քայլեր անելու համար պետք է Հայաստանի և Արցախի կառավարությունները ավելի ուժեղ լինեն։ Ցանկացած երկրում, երբ կարևոր ընտրություններ պետք է տեղի ունենան, բոլորը սպասում են այդ ընտրությունների արդյունքներին, որ տեսնեն, թե ով է գալիս իշխանության։ Օրինակ, երբ Թրամփն ու Բայդենը պայքարի մեջ էին, գոնե 3 ամիս Ամերիկայի ձայնը չէր լսվում։ Արցախյան պատերազմի ժամանակ և դրանից հետո ստորագրված հայտարարության ժամանակ Բայդենի ձայնը չլսվեց։ Արցախի անկախության ճանաչման ինչպիսի շանսեր կան Ֆրանսիայում։ Այսօր ավելի մեծ են շանսերը, քան 3 ամիս առաջ։ Ես այդպես եմ զգում, բայց դեռ շատ աշխատանք կա անելու։ Բավական շատ ղեկավարների, պատգամավորների, սենատորների մտքում այդ գաղափարը կա։ Նման մարդկանց թիվը բավական աճել է, հետևաբար ավելի մեծ շանս կա այսօր, քան 3 ամիս առաջ։ Ադրբեջանցիները կորոնավիրուսի պատրվակով արգելել են դադիվանք հայ ուխտավորների և քահանաների մուտքը, որը տեղի էր ունենալու վաղորոք պայմանավորվածության համաձայն։ Անկասկած է, որ կորոնավիրուսի պատճառաբանությունը ընդամենը հորինվածք է, և խնդիրը Ադրբեջանի վարկագիծն է, որը վերջին շաբաթներին կարծես թե դառնում է նորմ, և ուղված է թերևս ոչ միայն Հայաստանի, իսկ գուցե ոչ այնքան Հայաստանի դեմ, որքան Ռուսաստանի։ Ի վերջո, անկասկած է, որ այստեղ առաջանում է խաղաղապահների առաքելության արդյունավետության հարց, որովհետև դադիվանքի հասանելիությունը ապահովում են ռուս խաղաղապահները, և առաջացող խնդիրները բնականաբար ասոցացվում են խաղաղապահ առաքելության իրականացման արդյունավետության հետ։ Ակնառու է, որ կա ճնշումը Ռուսաստանի ուղղությամբ, ինչը թերևս պայմանավորված է մի շարք հանգամանքներով։ Ըստ ամենայնի, Թուրքիայի հովանիով Ռուսաստանի վրա Ադրբեջանի ճնշումը պայմանավորված է նրանով, որ վերջին շրջանում աշխուժացել է նաև գործընթացը Մինսկի խմբի համանախագահության ձևաչափի ներքո քաղաքական գործընթաց սկսելու ուղղությամբ։ Բաքուն, ըստ ամենայնի, Ռուսաստանի ուղղությամբ ճնշում ենթադրող քայլերը կատարում է իր վրա
համանախագահության ճնշում թույլ չտալու համար։ Բնական է, որ այդ մղումը արժանանում է Թուրքիայի աջակցությանը, քանի որ համանախագահության ձևաչափի աշխուժացումը էապես նվազեցնելու է Թուրքիայի դերակատարումը Արցախյան հարցի հետագա ծավալման գործընթացում։ Ռուսաստանը այստեղ կարող է ևս ունենալ որոշակի շագրգռություն, քանի որ պատերազմից հետո Թուրքիայի հետ պայմանավորվածությամբ ստատուս քվոյի պահպանության հարցում ռուսները թերևս ավելի մեծ ակնկալիք կարող են ունենալ Մինսկի խմբի մյուս համանախագահներից, քան Թուրքիայից։ Միևնույն ժամանակ ավելի լայն իմաստով Ռուսաստանի համար թերևս հստակ է, որ Կովկասում ներկայությունը պահելու խնդիրը լուծելի է միայն Մինսկի խմբի մյուս համանախագահների հետ գործակցությամբ, որովհետև հակառակ պարագայում նրանց հետ գործակցության ռեժիմ կարող է հաստատել Թուրքիան, ինչն էլ ավելի մեծացնելու է ճնշումը Ռուսաստանի վրա։ Հայաստանի խնդիրը այս համատեքստում մի կողմից Մինսկի խմբի համանախագահության աշխուժացմանը նպաստելն է, մյուս կողմից սակայն այստեղ խնդիրը չդիտարկելով փողզիջման տրամաբանության մեջ, այսինքն աշխուժացման համար պետք է զիջի միայն Ադրբեջանը։ Մյուս կողմից այդ խնդիրը լուծելու համար էական նշանակություն ունի Հայաստանում ներքին կայունությունը, որովհետև ներքաղաքական քաոտիկ կյանքով հնարավոր չէ ապահովել Հայաստանի ամուր դիրքավորում ներկայիս իրավիճակում։ Այստեղ էլ սակայն խնդիրը այն է, որ Ռուսաստանը իր հերթին, մի ձեռքով շարունակելով խաղը Թուրքիայի և Ադրբեջանի հետ, որպես նրանց հետ փողզիջման միջոց կարող է դիտարկել Մինսկի խմբի աշխուժացումը Հայաստանի փողզիջման հաշվին իրականացնելու հնարավորությունը։ Հայաստանը այդ իմաստով փորձում է չդառնալ Ռուսաստանի վրա ճնշման ակամա մասնակից կամ գործիք, սակայն այդ հանգամանքն էլ իր հերթին Ռուսաստանը չպետք է փորձի դիտարկել որպես Հայաստանի թուլություն, և ըստ այդմ Անկարայի հետ փողզիջման հնարավորություն։ Մինչդեռ ակնառու է, որ առնվազն որոշ ռուսական շրջանակներ Հայաստանում իրենց արբանյակների օգնությամբ իրավիճակը դիտարկում են հենց Հայաստանի թուլության տրամաբանությամբ զարգացնելու համատեքստում։ Թուրքիայի խորհրդականի անկախ պատգամավոր Ումիթ Օզդաղը թիրախավորել է ընդդիմադիր Քրդամետ ժողովուրդների դեմոկրատական կուսակցության հայ պատգամավոր Կարո Փայլյանին, սպարտանիկներ հնչեցնելով նրա հասցեին։ Ինչպես փոխանցում է Էրմենի Հաբերը, պատճառը հայոց ցեղասպանության 106-րդ տարելիցի կապակցությամբ Փայլյանի թվիտերյան գրառումն էր։ Օզդաղը Փայլյանի հայտարարությունը հետևյալ կերպ է արձագանքել. «Անդաստիրակ սադրիչ անձնավորություն. Եթե շատ գողջ ես, գնա գրողի ծոցը»։ Թալյատ Փաշան աքսորել է ոչ թե հայրենասեր հայրերին, այլ քո նման թիկունքից հարվածողներին, երբ գա ժամանակը, քեզ հետ էլ նույնը կպատահի, և պետք է պատահի։ Նշենք, որ Փալյանը ապրիլի 24-ին գրել էր. 106 տարի անց քայլում ենք ցեղասպանության ճարտարապետ Թալյատ Փաշայի անունը գրող փողոցներով, մեր երեխաներին կրթում ենք Թալյատ Փաշայի անվան դպրոցներում։ Եթե այսօր Գերմանիայում Հիտլերի անվամբ փողոցներ լինեին և երեխաները սովորեին վերջինիս անվան դպրոցներում, ապա Գերմանիան կլիներ ճիշտ այդպիսին, ինչպիսին հիմա Թուրքիան է։ Հայ պատգամավորը շարունակելով գրառումը գրել էր. «Քանի որ 106 տարի շարունակ հերքվում է հայոց ցեղասպանությունը, այս հարցը շարունակում է մնալ այլ խորհրդարանների և այլ պետությունների ղեկավարների քննարկման առարկա. Հայ ժողովրդի ցավը պետք է տեղափոխենք Թուրքիա»։